Asma, az a 4 órakannerin cambaz Draculán. Vora sem vo mer miayn kuiseri ariumnerov 2019 tavin sovits maatsar. Ara meke gerezmanotsi kolo vastelu tsalum tenuma tankotsi zena gali. Kharumna ima jogma meke gerezmani khari vra mekin kokhma vobshem. Ora gali hasnuma sramot asma akhpres kokhes prsnes tu ese khunem eli. Ara asma vates aresi lome ene lapat kingena pori khandi khune. Արա բովշմ մետ վամպիրների բարալն ու, այսսա վամպիրները բովշմ հավտվում են ատի ամեն մեկը տարբեր տեսակի արունները, էլի խմում արունով ու տեսները, արունով ամեն ինչ արունով, բան, այս վամպիրների գլավարը գալի մտնում այս բա մի բաժա գերման ջուր, որը սախ շշմում են արը ոնցահա, մեր շեֆնը ու եկել է գերման ջուրը, ուզում առանց արում, արը սիմա ձեր գործը չի ասնը, մի բաժա գերման ջուր, որ ես բարի աշխատողն ասում, արը շեֆ չեն, ես քեզնից չի ախրը, ոնց կլնելի գերման ջուր դատակ, ասում եմ գերման ջուր դու մի բաժակ, որ եսի վախվխելով է թմ մի բաժա գերման ջուրը բերում, գելեսի ջեբից մի հատ միջադիրը հանում, ասում եմ էսօր չայ կխմենք. Արա 4 ընկեր են լինում, որը ворրի ձևի քելեխ ուտող են սրանք, ես նստած սպասում են, երբ պետք է մարդ մեռնի, որ այդքան քելեխ ուտելու ոչ, ու ոչ, մի օր ոնց ալնում, ես 3 ընկերով փորվում են քելեխ ուտելու, այս 4 ընկերոջ չխաբար չեն անում, էլի հետ են գալի վախվխելով, բան որ ասում են ախպեր գնացել են քելեխ ուտելու, քեզի չկարծեմ գտնենք, էլի որ խաբար անենք, բան նեղվում այսի, ոչինչ ախպեր, ես ոչինչ, ասում դա ծանր հիվանդ կա, ես որ եկուցա խույտ եմ ձեզի խաբար կանեմ, էլի Նայք, կմախքը պորնոյ անայմ ու ժաժա կալի։ Վեհ, ողորբի, ծավը տարե, բազար ողորբի։ Ասի դուդուկի արձանն է։ Ասում է այսօր կնիկդ մտե նամակներդ կարդացել է, ինչ անեմ, հիմա մի անգամից հետը ստանեմ, թե ուզում ես գնաս տուն նորընդի ստանեմ։ Զագրուսկա 38 լետ։ Չնակվել է։ Վերակենտանացման բաժան մունքնա։ Մորը հորը սորևքո ձակը սատկել է։ Սատկելուց 5 վարկյան առաջ։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Մի խոսքով, միշտ նոր հանդիպում։